Kaktırıka tutuyeka aminalla kaktırıka. Çatı tafele ptile. İnç hastalite yine hava kumak. Ասկերանի իր այգիներից վերջին բերքը նոր արքանարին մի քիչ էլ անկույս խաղողու պղպեղ է հասցրել հավաքել արցախցի Արթուր Գրիգորյանը։ Լցրել մեքենան, հաշմանդամորն ու եղբայրներին էլ մի կերպ տեղավորել մեքենայում և եկել Երևան։ Սեպտեմբերը Ասկերանում բերքը հավաքի ամենաակտիվ ժամանակն էր, պատերազմը սկսվեց, չհասցրեցին, հիմա էլ ուշ է։ Այգիների մեծ մասը մնացել է Ադրբեջանին։ Շատերին վնասված է, շատերը թողելն, ոչ բան չի մեկալն թողելն գնաց։ Երեք չեմ իսորու Eskene hayvanız, gınatıyla bu cinli gülüt var bana. İlerin bir kahvaken, Türk'ü meçin nıstatı. Artın Türk'ü meçin nıstatı. Hiç bir tane, gına bir kahvaken kıvıtan ki, toğala dursak. Ha, bulur. Հարևաններից մեկը ֆերման, մյուսն էլ փեթակներն է կորցրել։ Հողը, տունը, անասունը, մեղուներն ու բերքու բարիկն էլ մնացին նոր սահմանից այն կողմ։ Սիրչունի բերքը գովելում, թեև իր եկամուտի միակ աղբյուրն է, ասում է, կտրիկ էր, տեսքը կարող է դուրը չգալ։ Մեկ ծրսկումներ չեն կանում, դա համար մերը չէ չտա։ Բայց մեղրին է գլատք է առջում։ Ուշքումիտքը վիրավոր որդին է, որը հիմա հիվանդանոցում է։ Պատերազմի ավարտից երկու օր առաջ բեկորային վիրավորում էր ստացել Շուշիի մերձակայքում։ 90-ական թվականները գրիվ ու մա այսպիսի գրիվ չեմ տեսել։ Այսի ոչ թե գրիվ, այսի ցեղասպանություն։ Տղաս վիրավորվել է, էլ ես ասում եմ, ես բախտավոր եմ։ Մարդկա երկոս, զոյ։ Մեր 18-20 տարեկան երեխաց, որ հիշում եմ, այդքան կորուստ են հզում եմ, շատ եմ հզում։ Հոտ է բարիկան, ընկեր, հարազատ երեխաններին էր, ինակ ինչ կյանք են դեզեղ, զող գնաց։ Մերքը թող մնա, արի գնանք բարի մարդկանց հետ ծանոթացնեմ, զրույցի կեսից ասում է Արթուր Գրիգորյանը։ Մի քանի կիլոմետր հեռավորության վրա Խուլու համրերի դպրոցն է, կացարան են տրամադրել ընտանիքին, ժամանակավորապես տեղավորվել են։ Հիմա ձեր տները այնտեղ ի՞նչ վիճակում է։ Իսկ քանց պատրճակած եկան ուժերս փայտուցա եղել հարևանը տուն բաժարին գեն 4 մահճակալ, 2 հաշմանդամի սայլակ ու էլի արկղերով արքայանարինջ ու նոր, սենյակի ամբողջ կահկարասին է։ Մահճակալներից մեկին ոտքը կորցրած մայրն է, մյուսին ուղեղի կաթված տարած եղբայրը։ Չնկատեցին էր, որ Արթուրը գործից շուտ է եկել։ Այսքան ցավը դարձ տեսնող ոսկը։ Ես չեմ կա տանեմ վատանա դուրությունը հիվանդներս վեկալ նորից գնամ։ Տեղաշարժման մոմենտը դժվար է։ Հիմա պիտի հետ գնանք, զրույցն էլի ընդհատում է Արթուրը։ Ղարաբաղի նուրն ու արքայանարինջը փողոցում մնացին։ Դրամա շամպես տանջվում է։ Քարի իմ տեղ լինի, հիմա շուտի հալված կնի։ Հետո է մասին դեռ չի մտածում, թող դեռ որդին ապաքինվի, թող դեռ խաղաղություն լինի, թող դեռ ժամանակը բուժի։ Ես չեմ կա Արայի Քարությունյան տեղ, Նիկոլը տեղ խոսը, Կամո Պուտինի տեղ, իրենք են որոշը, դու իմացել ես որ եսպես է դառնալու, ես էլ չեմ իմացել, եթե նորմալ կյանք սկսեք ոնց առաջվա նման, իհարկե վերադառնալու, այստեղ մշտական հույր եք մեկ այստեղ, ոչ թե մեկ, մեր հայրենիքը քաղցա։ Բոլորին համար իրեն հայրենիքը քաղցրել։ Ես եղած, Էմեկը եղած, հայրենիքը տուն կորցրել է շատ վատ բան։ Ես ինչ ասեմ, ցանով ուզում եմ վերջնալ, չեմ կամ հուզվում եմ։